Փաստաբանների նկատմամբ վերջին շրջանում արձանագրված իրավունքի ոտնահարման դեպքերը մեր ուշադրության կենտրոնում են մշտապես։ Պատճառը մեկն է, հենց նրանց կողմից եւ նրանց անմիջական մասնակցությամբ է քաղաքացին հասնում արդարադատության եւ վերականգնում իր ոտնահարված իրավունքները։ Եվ ուրեմն այսօր կրկին անդրադառնում ենք փաստաբան Ալեքսանդր Կոչուբաևի ձերբակալմանը հարուցված քրեական գործի հիմքերին հիշեցնելով եւս մեկ անգամ վիրավորանքը Հայաստանում ապա քրեականացված է։ Միջազգային արձագանքը եւս չուշացավ։ Մի շարք միջազգային կառույցներ եւ գործընկերներ անդրադարձ կատարեցին նախաձեռնված այս քրեական վարույթին։ Իրավաբանական համայնքը սա գնահատում է որպես հերթական ապացույց, որ իրավական եւ դատական համակարգերը շարունակում են սպասարկել քաղաքական պատվերներ, հատկապես իշխանության սիրելի պաշտոնյաների մասնակցությամբ։ ՄԱԿ-ի փաստաբանների դերի մասին հիմնարար սկզբունքները հստակ պահանջում են, որ փաստաբանները կարողանան ազատ եւ անխոչնդոտ կատարել իրենց աշխատանքը, չվախենալ ճնշումներից, հետապնդումից կամ պատժից մասնագիտական գործունեության համար։ Կոչուբաևի ձերբակալությունն ու կալանավորումը փաստաբանների կարծիքով ուղերձ է ամբողջ համայնքին կամ լռելու կամ պատրաստ լինելու նման ճնշումների։ Եվ ահա այս համատեքստում մենք անդրադառնում ենք արդեն վերաքննիչ դատարանի կողմից կայացրած որոշմանը, որը կդառնա այս գործի հաջորդ կարևոր հանգրվանը։ Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարանը ճանաչեց Ալեքսանդր Կոչուբաևի իրավունքի խախտման մի քանի փաստ։ Դատարանը արձանագրեց, որ քննիչի միջնորդությամբ առաջարկված սարքերի հայտնաբերման անհրաժեշտությունը պատշաճ հիմնավորված չի եղել։ Վարույթն իրականացնող մարմինը ոչ մի փաստարկ չի ներկայացրել դրանց Կոչուբաևի ավտոմեքենայում գտնվելու կամ քրեական վարույթի համար նշանակություն ունենալու վերաբերյալ։ Նմանատիպ մեկնաբանություն է արել նաև Կոչուբաևին սեփականության իրավունքով պատկանող բնակարանի խուզարկության առնչությամբ։ Առնվազն 2 դեպքում դատարանն արձանագրել է իրավունքի խախտում, ի թիվս այլնի վերաքննիչ քրեական դատանը հատուկ անդրադարձ է կատարել փաստաբաններին տրվող հատուկ երաշխիքներին եւ նրանց դեպքում իրավունքի նահանջի միայն խիստ անհրաժեշտ դեպքերին։ Այս որոշման համատեքստում իրավապահ համակարգը պետք է հասկանա, արդյոք պատրաստ է գործի ընթացքը կազմակերպել իրավական հիմնասյուների ներքո, թե զանգ, WhatsApp, SMS հաղորդագրությունները որոշիչ են լինելու տարբեր սուբյեկտների համար շահագրգիռ գործերով։ Ալեքսանդր Կոչուբաևի գործով վերջին օրերի ամենակարևոր զարգացումը վերաբերում է Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարանի կայացրած որոշմանը, որը ըստ փաստաբանի մեզ հետ ունեցած հարցազրույցում նկարագրվեց որպես էական շրջադարձ։ Դատարանը ճանաչել է Կոչուբաևի հիմնարար իրավունքի խախտումը։ Կոչուբաևի պաշտպան Աբգար Պողոսյանը այս որոշման համար ներկայացրել էր հատուկ վերանայման բողոք, որտեղ մանրամասն ներկայացրել էր այն հանգամանքները, որոնք նախաքննության ընթացքում անտեսվել էին։ Ըստ Պողոսյանի վերաքննիչ դատարանը ամբողջ ծավալով արձանագրել է այն, ինչի մասին ինքն ու պաշտպանական խումբը բարձրաձայնում էին ամիսներ շարունակ, որ իրականացված խուզարկությունները իրավաչափ չեն եղել եւ դրանց համար ներկայացված հիմնավորումները բացակայում էին։ Քննիչի միջնորդությամբ առաջարկված որոնվող սարքերի հայտնաբերման անհրաժեշտությունը ոչ մի փաստարկով չէր հիմնավորվել եւ վարույթն իրականացնող մարմինը չէր ներկայացրել որևէ պատճառաբանություն, թե այդ սարքերը ինչու պետք է լինեին Կոչուբաևի մեքենայում կամ բնակարանում։ Նմանատիպ խախտում դատարանը արձանագրել է նաև բնակարանի խուզարկության մասով։ Այսպիսով, առնվազն 2 առանձին հիմքով վերաքննիչը ճանաչել է իրավունքի խախտում։ Վերաքննիչ քրեական դատարանը ըստ էության 2 բողոքներից մասով, մեկը պարոն Կոչուբաևին սեփականության իրավունքով պատկանող տան եւ մյուսը վերջինիս ավտոմեքենայում կատարված խուզարկությունների մասով իրավունքի խախտում էր արձանագրել, ի թիվս այլ իրավական խնդիրների վերաքննիչ քրեական դատարանը անդրադարձել էր փաստաբաններին տրվող հատուկ երաշխիքներին, ընդ որում որոնք սահմանված են կոնվենցիայով, եւ ըստ էության վերաքննիչ քրեական դատարանը արձանագրել էր այն դեպքում, երբ խոսքը վերաբերում է փաստաբանին կամ իրավաբանական գրասենյակին, ել ավելի բարձր փաստական տվյալներ են պետք նման թույլտվություն տալու համար, դա առաջինն է, եւ երկրորդը պետք է լիարժեք ապահովված լինի, օրինակ փաստաբանական գաղտնիքին միջամտելու զերծ մնալը, ինչը տվյալ դեպքում չի ապահովել։ Հատկանշական է, որ մեքենայի խուզարկությամբ արգրավել էր վերջինիս դյուրակիր համակարգիչը, ընդ որում արգրավելուց հետո որևէ գործողություն, այսինքն թվային խուզարկություն հիշալ համակարգչում չի կատարվել։ Սա եւս խոսում է այն փաստի մասին, որ սա զուտ պարոն Կոչուբաևի իրավունքներին
որևէ միջամտություն կատարելու մեթոդ էր եւ ըստ էության վարութային անհրաժեշտություն առհասարակ չկար եւ անմիջապես այդ գործողությունից հետո նախաքննությանը ավարտ էր հայտնվել։ Տեսեք, եթե այդ խուզարկությունը այդքան կարևոր նշանակություն ունենար վարույթն իրականացնող մարմնի համար, բնականաբար այդ իրերի առգրավումից հետո որոշակի գործողություններ պետք է կատարվեին, ինչը այս դեպքում չի կատարվել, ավելին դրանք անգամ իրեղեն ապացույց չեն ճանաչվել։ Եվ քանի որ խոսքը գնաց խուզարկությունների մասին, առաջ ընկնելով նշեմ, որ Կոչուբաևի նկատմամբ ստեղծվող արհեստական խոչընդոտները այսքանով չեն ավարտվել։ Վերջինիս ավտոմեքենան տևական ժամանակ հատուկ պահպանվող տարածքից հրաժարվել են վերադարձնել։ Ընդ որում պահանջել են վարույթն իրականացնող մարմնից տեղեկան գրություն, որ մեքենան իրեղեն ապացույց չի հանդիսանում, այնինչ տվյալ նման ընդհանցակարգ չկա, այսինքն կամ պետք է հատուկ պահպանվող տարածք ունենա արդեն իսկ որևէ որոշում, որով սահմանված լինի, որ հիշյալ ավտոմեքենան իրեղեն ապացույց է եւ այն չի կարող վերադարձվել, կամ հակառակ դեպքում պարզապես պետք է վերադարձվել այն քաղաքացուն։ Տվյալ դեպքում նման որոշում էին պահանջել եւ քանի որ դա զուգադիպել էր նախաքննության ավարտի հետ, այսինքն ժամանակ էր պետք, որպեսզի մակագրություն լիներ, առաջին դատական նիստը լիներ, որպեսզի կարողանայինք տեխնիկապես այդ խնդիրը լուծել։ Այստեղ երկրորդ ուշագրավ դեպքը տեղի ունեցավ դատանի նման գրության տրամադրումից հետո, այն դեպքում եւ դատարանն էր նման գրություն տրամադրել, մի քանի ժամ, կարելի ասել առավոտից մինչ ուշ երեկո ավտոմեքենան կրկին հրաժարվում էին վերադարձնել տարբեր պատճառաբանություններով, միայն ուշ ժամի նոր մեքենան վերադարձրել են։ Սա եւս ամբողջական է դարձնում այն պատկերը, որ այդ գործողությունները ընդհանրապես կատարվել են որևէ միջամտություն անձի իրավունքների ազատությունների կյանքին ունենալու եւ որևէ կերպ հետագայում զերծ պահելու քննադատական խոսք ուղղելու։ Այսօր արդեն փաստաբանական համայնքը միակարծիք է Կոչուբաևի նկատմամբ իրականացվող քրեական հետապնդումը ոչ միայն անհիմն է, այլև ուղղված է ամբողջ փաստաբանական դաշտին։ Հայաստանի Հանրապետության միջազգային պարտավորություններով պետությունը պարտավոր է երաշխավորել փաստաբանի անձեռմխելիությունը, մինչդեռ այս գործում փաստաբանը բերման է ենթարկվել նույն կամ ավելի կոշտ մեթոդներով, քան սովորական քաղաքացին։ Այն դեպքում, երբ նման գործողությունները անգամ քաղաքացիների նկատմամբ բազմիցս դատապարտվել են միջազգային ատյաններում։ Վերաքննիչ դատարանի վերջին որոշումը փաստաբանների գնահատմամբ ապացուցեց, որ այս գործով կիրառված մի շարք գործողություններ եղել են ոչ իրավաչափ, եւ դա արդեն ազդում է ամբողջ հետագա վարույթի վրա։ Խափանման միջոցի հետ կապված Անձինս պարոն Ալեքսանյանի պաշտպանական խմբից եւ իհարկե պարոն Ալեքսանյանից հետո մնացած բոլոր պաշտպանները տարբեր անձինք հասարակական կազմակերպություններ, իրավապաշտպան կազմակերպություններ կապված պարոն Կոչուբաևի կնոջ առողջական վիճակի վատթարացման հետ, ընդ որում հաստատապես կարող եմ պնդել, որ դա ուղիղ հետևանք էր պարոն Կոչուբաևի հետ կատարված ապօրինի գործողությունների, ինչպես գիտենք, գլխավոր դատախազը բավարարել էր միջնորդությունը եւ դատախազությունը ունենալով բացառիկ լիազորություն պարոն Կոչուբաևի նկատմամբ ընտրված խափանման միջոցը, այսինքն կալանք խափանման միջոցը վերացվել էր։ Ըստ էության այդ խնդրագիրը, միջնորդությունը, ուղղված էր գլխավոր դատախազի, նման որոշում կայացրել էր հսկող դատախազը եւ պարոն Կոչուբաևը միայն այդ հանգամանքներում ազատ էր արձակվել։ Փաստաբանի նկատմամբ իրականացված բիրտ ձերբակալումը կասկածելի եւ անհիմն քրեական ընթացակարգերի հետ միաժամանակ ստեղծել է լուրջ վտանգ փաստաբանական անկախության, մասնագիտական գործունեության եւ հասարակության վստահության համար։ Ձերբակալությունը այո բավականին բիրտ էր եւ կարծես թե անպայման ուղղված էր անձի այսպես ասած ինքնասիրությանը կամ անձին որոշակի վատ վիճակի մեջ դնելուն էր ուղղված, վստահաբար նման ձերբակալման կարիք չկար։ Վերաքննիչ դատարանի կողմից իրավունքի խախտման ճանաչումը փաստում է, որ գործողությունները ոչ միայն անձնական, այլ նաև համակարգային ճնշում են եղել, որոնք կարող էին խաթարել Կոչուբաևի պաշտպանությունը եւ դրա միջոցով ազդել մյուս փաստաբանների ազատ եւ անվտանգ աշխատանքին։ Արդյունքում սա չի մնացել միայն իրավաբանական խնդիր, այն ձևավորում է
հասարակության շրջանում անվստահություն դատարանների եւ իրավապահ մարմինների նկատմամբ, նվազեցնում է քաղաքացիների հնարավորությունը պաշտպանել իրենց իրավունքները եւ ստեղծում մտահոգիչ ազդակ միջազգային հարթակում Հայաստանի Հանրապետության արդարադատության անկախության վերաբերյալ։ Եվրոպական դատարանի որոշումներով ընդ որում մեկ որոշում չէ, այդ քննադատական խոսքին շատ բարձր նիշ է տրված։ Ընդ որում գործերից մեկով ընդդեմ Ռուսաստանի այնտեղ անձը կոնկրետ կոչ է անում ոստիկաններին այրել, հրապարակում խաչել, այսպես մանրամասն այդ գործողությունները նկարագրում է, կոնկրետ նշում է պատճառներ, նշում է նրանց, թե որ դեպքում անձը կարա դառնա ոստիկան, աշխատի ոստիկան եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանը գտել որ դա քննադատական խոսք է եւ չի կարող քրեորեն բաժելի լինել։ Հայաստանի Հանրապետությունում այդ հրապարակային քննադատությունը առաջին անգամ չէ, որ քրեա իրավական հետևանք է ունենում։ Գաղտնիք չէ, կարծում եմ նաև մեղադրանքի կողմի համար գաղտնիք չէ, որ այդ որոշումները չեն կարող կյանքի իրավունք ունենալ արդեն եվրոպական դատարանում, բայց տեսեք այս առումով դրա տևողականությունը, այսինքն թե որքան ժամանակ հետո միայն անձը կարող է հասնել նրան, որ հիմնավորել, որ իր իրավունքները ապօրինի կերպով խախտվել են եւ շատ անձինք դրա համար զերծ են մնում դրանից։ Այո, սա վատ նախադեպ է, սա հենց ուղղված է դրա համար, որպեսզի հրապարակային խոսքում ավելի զգույշ լինեն եւ զերծ մնան քննադատություններ անելուց։ Այս գործը ցույց է տալիս մի պարզ ճշմարտություն, երբ պետությունը առանց հիմնավորման ուժային մեթոդներով կարող է ճնշել փաստաբանին, վտանգված է ոչ միայն մեկ մարդու անվտանգություն, այլ ողջ իրավապահ համակարգի, դատարանների եւ քաղաքացիների իրավունքների նկատմամբ վստահությունը։ Կոչուբաևի դեպքում արձանագրված խախտումները միայն մեկ փաստաբանի խնդիր չեն, դրանք ազդակ են ամբողջ հասարակությանը։ Նույն մեթոդները ցանկացած պահի կարող են կիրառվել, եթե չլինի ամուր պաշտպանություն եւ հանրային վերահսկողություն։ Այս պատմությունը հիշեցնում է, որ փաստաբանների նկատմամբ ճնշումները չեն ավարտվում մեկ գործով։ Դրանք անմիջապես սպառնում են իրավունքի գերակայությանը եւ ժողովրդավարության հիմքերին։